ինչ որ պատահեց Ադամի հետ ու Եվայի հետ դրախտում, նույնը պատահում է յուրաքանչյուր մարդու հետ իր կյանքում։ Ծառը կոչվում էր բարի և չարի գիտության ծառ։ Ինչ էր, ինչ էր կոչվում բարի և չարի գիտության ծառ։ Որտեղ մինչև, ինչպես եկեղեցու Սուրբ Հայրերն ասում, մինչև մեղքը գործելը, Ադամը գիտեր չարի մասին, որտեղ Աստված իրեն ասել էր, երբ որ ուտես կմեռնես, այսինքն գիտեր, թե ինչ պետք է կատարվի իր հետ, բայց դեռ չէր մեռել, գիտեր, որ ուտի կմեռնի, բայց դեռ չէր մեռել, գործնականում չգիտեր ինչ է մահը, տեսականում լսել էր պատվիան, գործնականում ինքը բարու մեջ էր, տեսականում գիտեր չարի մասին, ուրեմն մի երեսը բարու և չարի գիտության ծառ, բայց երբ որ կերավ, գործնականում ճաշակեց մահը, ինչպես եկեղեցու Սուրբ Հայրերն են ասում, երբ որ կերավ, հոգով մեռավ, մարմնով 930 տարի հետո մեռավ, բայց հոգով նույն պահին մեռավ, գործնականում ճաշակեց մահը հոգևոր, տեսականում մնաց հիշողությունը, բարում, մնաց միայն հիշողությունը։ Հիմա հետաքրքիր մի բան եմ են որը կարդացել, շատ հետաքրքիր ինձ համար։ Ասում Աստված, որ մարդու մարմինը հոգին ստեղծել է, մարմինը աճելու հատկություն ունի, մարմինը ծերանում է, մեղքից հետո սկսեց ծերանալ, ինչու 30 տարեկանում ստեղծել Ադամին, որտև 30 տարեկան դա կատարյալ տարիքն էր, ինչու է կատարյալ տարիք, որտև այսօր բժշկությունն ասում է, որ մարդու 30 տարեկանում իր անդամների ամբողջության, 30 տարեկանից հետո էլ չի աճում, Ադամ էլ չէր աճելու, 30 տարեկանի մոտ այլևս էլ մարդը չի աճում, 30-ից 33 են ասում, ուրեմն Ադամը հենց այդ կատարյալ տարիքում էր, որ էլ չէր աճելու, 30 տարեկանը եկեղեցուն Սուրբ Հայրերն ասում են, որ նաև բանականության կատարելության տարիքն է, բանականություն իր կատարելությանն է ասում, Ադամը թե մարմնավոր, թե հոգևոր, թե մտավոր կատարյալ տարիքում էր ստեղծվել, եվ եթե Ադամը պահեր պատվիանը, հոգով չէր մեռնի, հոգին հետաքրքիր ձև Աստծո կողմից ստեղծված, մարմինը աճում է, բայց Ադամի պարագային էլ չէր աճելու, բայց երբ որ Ադամը մեղ գործեց, ուրիշ մի համակարգ սկսեց Ադամի մարդու մեջ գործել, սկսեց աճել, եվ եթե աճում է, ինչ որ աճում է, նաև պետք է նվազի, չէ, այդ համակարգը փոխվեց Ադամի մեջ, Ադամը հոգով և մարմնով պետք է կատարյալ մնար երիտասարդ ու այդպես էլ պետք է փոխադրվեր դրախտ, երկնքի արքայություն, ինչպես արդարները հարության ժամանակ 30 տարեկանում պետք է հարություն առնեն ու այլևս չեն ծերանալու, մարմնով և հոգով անծերանալի պետք է ու անմահ լիներ Ադամը, այսինքն մարմինը հոգուն պետք է նմանվել, հոգին չի ծերանում, գիտեք, չէ, մարմինը ծերացավ մեղքից հետո, մարմինն էլ չպտի ծերանար, հոգու նման պետք է լիներ, բայց հոգին հետաքրքիր բան, կարող է մեռնել, կարող է հարություն առնել, բայց չի ծերանում հոգին, ինչ է, ինչու է այդպես, որովհետև մարմինը բարդ կառուցվածքը, իսկ հոգին պարս կարոցվածք է, հոգու մեջ երկու ներգործություն չեն կարող միաժամանակ տեղ ունենալ, հոգին չի կարող կամած կամած քայլ առ քայլ ինչ-որ մի բանի ձգտել, հոգին կամ լույս է կամ խավար է, կամ մահվան մեջ է կամ կյանքի մեջ է, կամ մեռում է կամ հարություն է առնում, եթե ինչու եմ ես բոլորն ասում, եթե մենք ուշադրություն դարձնենք, մենք կամ ուրախ ենք կամ տխուր ենք, չենք կարող և տխուր ենք և ուրախ լինենք, կարող ենք տխրությունից ուրախություն անցնել,
կարող է ուրախությունից տխրություն անցել, բայց այդ անցումը ակնթարթային է տեղի ունենում մեր հոգեվիճակի մեջ, հոգեբուր վիճակի մեջ, հա։ Դա վկայում է, որ մարդու հոգին չի ծերանում ինքը։ Կարող է մեռնել, կարող է հարություն առնել, բայց երբեք չի ծերանում։ Եվ ինչ որ մենք տեսնում ենք մարդկանց մեջ, շատ անգամ ես իմ աչքերը վականատես եմ եղել, թե յուղացի ծեր մարդիկ ինչքան կյանք ու առողջություն կա իրենց մեջ, եւ երիտասարդներ եմ տեսել, որ մեռած հոգով, մեռած մարմնով կենթանի քայլող դիակուարկի, եւ առավոտ արթնանում է 93 տարեկան Մարիամ մայրիկը, բահը վերցնում է, գնում է հողը մշակելու, ես էլ նայում եմ, ուզում եմ գետինը մտնեմ, ասում ես, որ երբեք բահ չեմ վերցել, որ չեմ մշակել, 90 տարեկան Մարիամ մայրիկը բահը վերցել է, գնացել է հող մշակել, ինչքան կյանք կա իր մեջ։ Եվ գիտեք, այս առողջություն ունեցող մարդիկ մահվանից էլ չեն վախենում, ազմատիկը անգամ գյուղացի ծերերի տեսել են, որ իրենք մահը ընդունում են որպես իրենց կյանքի հերթակա ինչ-որ մի փուլ, հանգիստ խաղ, պատրաստում են մահվան, երեխեքին կանչում են, վերջին անգամ զրուցում են, այն շորես, որ պատրաստել եմ, էդի կհանգցեմ ես ինձ, ամոթա մարդիկ կգան, էս բոնները կան, ես վերջին պատգամները տանցում են, ոնց որ չմեռնեն, ոնց որ ճամփա գնան, ոնց որ իրենք ինչ-որ մեծ ճամփորդության են պատրաստում, մահվանից ոչ մի վախ չունեն, հետաքրքիր չէ, որ ասեմ, տենց դուրս խորը հավատքի գիտակցությունն են, չէ, այս էս բաները տենց կան, ես այն որ Մհել Մկրտչյանն ասում է, համը պարտքը չի տվել, հիմա լրիվետիա, իսկ իրենք սենց հանգիստ խաղ, իրենց կյանքի որ մի փուլն է, և սա իրական է, որտև մենք մահվանից չպետք վախենանք, որտև մեր կյանքը իրապես կյանք է, մարդու հոգին հավիտենական է, և Աստված Ադամին էլ այդպես էր ստեղծել, հոգու անմահությամբ պետք է մարմինը կենթանալ, բայց ցավոք սրտի հակառակը դեր ունեցավ, մարմնի մահկանացու լինելով հոգին էլ մեռավ, բայց փառք Աստծո, որ ամեն վարկյան մենք մեր հոգին կարող ենք կենթանացնել, քանի որ հոգին անմահ է, հոգին չի ծերանում, կարող է մեռնել ու հարություն առնել, հենց անենք, ինչ մեռնենք, շատ հարություն առնենք, ամեն։